Քանի դեռ թշնամու առաջ տանդրները լայն ժպիտով բացող կեղծ խաղաղասերներն են Հայաստանում ու Արցախում որոշումներ կայացնում, վտանգներն օրեցօր ավելի մտահոգիչ չափերի են հասնելու, օրվա ուղերձում ասել է երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը։ Նրա խոսքով այսօր ավանդական շնորհավորանքների Արցախում տոնական հրավառության եւ համազգային ուրախության օր չէ, այլևս ինչպես տարիներ առաջ, քանզի անկախությունը վտանգված է։ Արցախը դավադրորեն թիկունքից ծանր հարված ստացած հանրապետության տարածքի զգալի մասը թշնամուն հանձնված։ Սարգսյանը վստահ է միայն պետականականդ և ազգակործան կառավարիչներին, օր առաջ հեռացնելով կարող են երկիրը դուրս բերել օրհասական վիճակից։